Արցախյան իշխանաձոր բնակավայրից գունեղ մի պատարիկ փոկել ու էկրան ենք հասցրել։ Ձեզ ի տես դարձնելու, թե ինչպես կարճ ժամանակում ազատագրված այս հողը շենացել, դրական առումներով նախանձելի բնակավայր է դարձել։ Իշխանաձորը մեր հայրենիքի կարևոր հատվածն է, որտեղ ապրել հենց այնպես հնարավոր չէ։ Այստեղ ապրելու աշխատելու գաղափարն ուրիշ է, ավելի կարևոր, ավելի հայրենասեր։ Ուրեմն ամեն քարին դրվող նոր քարի հետ մարդու հավատին ու լավատեսությանը նոր բաժին է գումարվում։ Իշխանաձորի վերաբնակեցումը վերջին տասնամյակում առանձնակի ակտիվությամբ է տարվել, հատկապես 2014 թվականից այն նոր թափ է առել։ Տարբեր բարեգործական ծրագրերով ու նաև պետական աջակցությամբ այստեղ 40-ից 50 նոր բնակարան է կառուցվել ու բնակեցվել։ Եվս 50 բնակարանի շինարարությունն ընթացքի մեջ է։ Բնակարանաշինության ծրագիրը համայնքի ղեկավարի խոսքով կայացած է։ Կառուցած բնակարանները եւ այսօր որ կառուցվում է ժողովուրդը այն փողովեն արագ գալիս, որ չեք հասցնում բնակարանները մատնաս կառուցեք, որտեղ ամեն մի տան արդեն 4-5 հատ հայտ կա։ Տվյալները թողում են ամեն անգամ գալով տվյալներ եւ ակալի ասած ամեն օր։ Ցանկությունը հայտնում որ կան բնակարան իշխանաձորը։ Մարդկա տուն չունի, մարդկա երևի թե ամենակարևորը հասկանում է, որ մեր երկիրն է, մենք պետք է վերաբնակեցնենք, պետք է ապրենք ստեղ։ Ռազմավարական այսօր կարելի ասած մեր ծրագիրը, որը կայանա այս գյուղը կայանա, ոչ միայն այս գյուղը շրջանը, և ակտիվ շարժը Երևանը կարելի ասած գովելի է։ Նոր բնակելի տների կառուցումն ու բնակեցումը տարիների հետ այստեղ դրական արդյունքն է տվել։ Այսօր համընդհանուր զարգացում է տեղի ունենում։ Իշխանաձորը ուղակի բնակավայր չէ։ Մի տարվա մեջ դպրոցի երեխաները 60-ով ավելացել են, այսօր 110 աշակերտ է։ Սպասում եք նոր բնակարանները վերաբնակեցնեք, սեպտեմբերի 2-ին արդեն 250-ից ավելանալու երեխաները, այսօր ատավյալները, որ նայում եք, հրտագրված գիրը 250-ից կավելանա։ Մանկապարտեզի երեխաների թիվը միջև 100-ից կավելանա։ Մանկապարտեզի խնդիր ունենք, բայց դե արդեն ծրագրի մեջ է, կկառուցվի եւ սեպտեմբերին կգործի մանկապարտեզը, կգործի դպրոցը։ Որտում ենք երկու փոլով երեխաները դպրոց գնան։ Հիմնականում առավելություն տալիս եք բազմազավակ ընտանիքներին, 3 եւ ավելի ընտանիք երեխա ունեցող ընտանիքներին, տալիս եք արեստավորներին, մասնագետներին, տարբեր մեխանիզատորներին, տարբեր ուղություններով։ Արագ տեմպով զարգանում է գյուղը, արագ տեմպով։ Ժողովուրդը ուրախ են, ապրում են ու իրենց հողը ջուրն են տեսնում, սա դրա մեջ մանավանդ այդ ամեն ինչը ցույց տվեց մեր ապելյան դեպքերը, որ գյուղի կանայքել էին պատրաստ արդեն առաջնագից գնալու, ու դա ուրախալի է բոլորիս համար, գովելի է։ Համայնքում շահագրգռված են ամեն նոր բնակչի մասին հոգալ հարազատի պես։ Բնակիչներին ձգտում են նախ աշխատանքով ապահովել։ Զբաղվածություն կա, ուրեմն բարեկեցություն էլ կլինի։ Համայնքապետի ասելով, ամեն նոր բնակչի համար հատուկ վերաբերմունք է լինում։ Ուտում եք բոլոր ընտանիքներից, որովհետև այդտեղ մարդկանց տեղավորեք աշխատանքի, պետական աշխատանքի, բայց համայնքում նոր ծրագրեր եք արդեն կյանքի կոչում, ագրգորտություն և Բանջարբոստանային մեծ մասշտաբով, որպեսզի ժողովուրդը կարողանան օրավարձով աշխատել։ Այգենցեն անհատի միջոցով, բայց մինչև 35-40 հեկտար բանջարբոստանային ծրագիր է, որպեսզի բանջարբոստանանին եւ ընդհանուր սակ ժողովուրդը պետք է մասնակցեն դրան, օրավարձով աշխատել։ Մանավանդ նոր եկած ընտանիքների համար սկզբնական ամիսները մի քիչ դժվար է, մինչև իրանք իրար գործը ճարեն, մինչև իրանք որպես գյուղացի սկսեն ապրել, հողի հետ կապնվեն, անասուն պահեն, արդեն իրանց տանիքները կարողանան պահեն։ Ամեն մեկ իր գործը գտնում է, բայց սկզբից պետք է որ մարդկանց գոնե հնարավորինս աշխատանքով ապահովեք, որպեսզի կարան իրաց տունը պահեն։ Այդ աշխատանքներին եք փորձում ներգրավեք շինարարական աշխատանքներին, կանաց մի ուրիշ աշխատանքների, որպեսզի աշխատեն։ Ուրախալի է, որ տեսնում եք օր-օր, ամիս-ամիս եւ տարի-տարի ժողովուրդը շատանում են գյուղում, եւ դա ամեն անգամ դալի ասած հպարտանում ես, որ այսօր այդքանը կատարվում է ձեր աշխի արձև, եթե դու պատասխանատու ես այդ աշխատանք։ Բնակարանները պետությունն է կառուցում, միջև երկրի իշխանությունները խնդիր են դրել, որպեսզի գյուղը միջև 2000 բնակիչ ունենանք, միջև 20 թիվը պատրաստ կլինի, արդեն կունենանք մեր ուզած իշխանաձորը, մեր ուզած համայնքը պատրաստ։ Իշխանաձորի ապագան աչքով էլ տեսանելի է, նորը կառուցվելու մտքից հոգի տուրախությամբ է լցվում, մարդիկ այստեղ այդ նորով են ապագա կերտում։ Ակտիվ շինարական աշխատանքից մի պահ կտրելով զրուցում ենք 33-ամյա Կարենի հետ, ով աշխատանքի համար եկել ու արդեն որոշել է, մնալու է։ Առաջին անգամ լսել եմ 2017 թվականի դեկտեմբեր ամսին, կոնկրետորը չեմ կարծա։ Լսել եմ, որ թե շինարարությունում, թե ապրելատեղը, տարածությունը, ասենք հնարավորությունները մեծ է։ Ցանկություն առաջացել գալ տեսնելու, հետաքրքրվելու, եկել եմ, տեսել եմ, հետաքրքրվել եմ, ամեն ինչ նորմալ է,
թե աջակցությունը, թե վերաբերմունքը ղեկավարության կողմից ձգտումը սեղելա, որ գամ աշխատեմ, ընթացքից էլ բնակցություն հաստատեմ, ունեմ ընտրած բնակարանը, որ ուզում եմ վերցնեմ, որ դեպ բնակվելու եմ հարմար տարածքով, հարմարությունով, ծրակերեր ունեմ, ասենք մեծ, տված են հնարավորությունները, որ ես իրականացնեմ ծրագրերս։ Կարենը Իշխանաձորում իր բիզնեսները սկսելու մտադրություն ունի, ասում է ամեն ինչն է նպաստավոր։ Գարաժ եմ սարքելու, մեքենաներ վերանորոգելու, ասենք տեխնիկական թերությունները վերացնելու համար գարաժ, խմորեղենի ցեխ, հացի փոր, ուզում եմ իրականացնեմ, աջակցությունն էլ կա, որ իրականացնեմ, Մացիրալի կոմից աջակցությունը, թե ասենք տարածքը իմ ուզած տեղի, որ ասենք իմ նայելեմ, ասենք հարմար եղել այդ տարածքը, որ ես դե կարամ, ասենք իմ բիզնեսը դնեմ, աճեցնեմ, թե դի ասենք, թե արհեստավորների կոմից, որ ինչ որ ասենք արդեն ձեռնարկեցի, որ իրանք են մասնակցելու, օգնելու են, անելու են, որ հասնեմ ամեն ինչ իր նպատակին։ Ամբողջ ուժը ներդրված է բնակարանները նպատակին հասնելու, վերջացնելու համար։ Ընտասկից ասենք թեթևանալուց հետո արդեն կսկսեմ իմ սեփական, ասենք ինչը որ ես պիտի անեմ, ինչը որ պիտի աշխատեմ, կձեռնարկեմ դա։ Ստեղ կիսվել եմ, գյուղապետն էլ ասենք ամեն ինչը դրական պատասխանա տվել, ինչ խոսքը վերաբերվում է ինձ, ես աշխատում եմ նոր պահանջում եմ, եթե չաշխատեմ ոնց կպահանջում։ Ընտանիքն այստեղ կտեղափոխի ամռանը, արձակուրդները սկսելուն պես, առայժմ այստեղ եղբոր ու հոր հետ աշխատում ու վաստակում են, եղբայրն էլ մտադիր է ընտանիքով տեղափոխվել, ապագան այստեղ են տեսնում։ Կարենի հայրն էլ կողմ է որդիների որոշմանը, ինքն էլ սիրահարվել է այս հողին։ Ես Ռուսաստանում տա Աբխազիայում շատ եմ աշխատել, ստեղ ոնց որ հպարտությամբ էլի, որ մեր հերոսները կռվել են, հետ են գցել, այսօր մենք այս գործը շարունակում ենք, ուզում եմ ես էլ մի բան առաջնեմ, որ այս հողերին մենք ավելի բան էլի ոգևորված տեղին, մեր եկող սերունդին հայրենասիրությունը ավելի մեծացնենք էլի, ասենք Մոնտեի, Թատուլ Կրպեյանի, մյուս հերոսների անունը ասենք շարունակաբար կարան տամ, բայց իրանց գործը այսօր ուզում ենք սենց, մենք էլ սենց ենք կարում շարունակենք, որ իրանք կարող ընդհապել մեր հողերը, հետ են վերցրել, մենք էլ մեր քրդինքով իրանց առաջը ավելացնենք, հետո ուզում ենք ստեղ բնագրենք, հետո ինչ որ մի բաներ անենք, որ ժողովրդին օգտակար լինենք, աշխատատեղի համար կամ շարունակենք շինարությունը, ավելացնենք տները, երեխաներն ուզում ձգեմ ես կոմ, որ մեր հողերին իսկական տեր անենք, պահենք, աջեցնենք, բազմացնենք, մեր կոմից մեր հայրենասիրությունն էլ է դա, ասենք այն բանը, որ դիանենք մի երկրորդը անենք, որ կեսվա, ասենք ոգևորություն է էլի մեր արագություն։ Քերի Խաչատուրն իր որդիների հետ այստեղ խաղաղ աշխատանքով են փորձում տեր կանգնել հողին ու շենացնել այն, իսկ ահա Սերժիկ Սարաջանը տասնամյակներ առաջ այս կողմերում զենքով է կռվել, այսօր այդ զենքը շինարարի մուրճով է փոխարինվել։ Արհեստավոր մարդ եմ, շինարար, առաջիններում զենք պատերազմին մասնակից մարդ եմ, այսօր զինադատարից հետո արդեն անցել եմ ոչ թե մինակ ստեղ, տարբեր տեղեր եմ եղել, զենք շինարարություններ մեր, որ մեր ժողովուրդը գան բնագրվին, ես մեր հող ու ջուրը կրանենք։ 20 տարի սպայմ եղել, ծառայել եմ բանակում, այսօր թոշակառու եմ, այսօր շինարարություն եմ։ Ինստինկտիվ ես հողն ու ջուրը ես սիրում եմ, իմ արունը քաշում ես հողն ու ջուրը, ես եմ պատերազմի վախտել, ասենք գնացել եմ, կրվել եմ, այսօր բարկասուր ասենք ողջ եմ, այսօր կրում եմ մարդկանց համար տուն սարքեմ։ Շատ լավ է, ինչ է, աշխատում ենք, փորնեն դառնում ենք, մեր ընտանիքն է կրում ենք, պահենք, ես գնում գալում սեմ, բայց ստեղ տուն ենք վերցրել, մնում ենք, աշխատում ենք, ամսվա մեջ մի օր երկու օր հետ մենք տուն գալում ենք, ժողովուրդս ենք, այսօր որ գանիս տես, թե ապրելակերպը հեշտ է, այսօր Հայաստանում որ ասենք գործ չկա, մարդիկ էլ եկա ասել են Սյան են աշխատում, նույնիսկ ստեղ աշխատանք կա, ամեն ինչն է լավ, աշխատող մարդու տեղը ինձ աշխատիր կաբրիս չէ, աշխատիր չզար։ Սա նրա համար առավել թանկ հող ու հայրենիք է, շինարություն անում է մեծագույն պատասխանատվությամբ, որակով ու եռանդով, սա արդեն ներքին գիտակցման հարց է։ Եթե ինչ տարբերություն կա, ունի հաջողության վաղը ես կամ ես տունը ապրում, դի որակով սարկեմ, որակ, եթե որակով չսարկեմ, ես այսօր հայրենիքին ասենք չի հետապաշտպանի, ան որակ սարկեմ, մեկը գա բնագրվի տունը բլի վերեն,
ես էլի ոնց ասենք իմ խեղին դնստ։ Կաբավում են մարդիկ մատերալով, ամեն ինչով, մենք էլ նորմալ գործ ենք ունենում, ասենք նորմալ է, մի Ամուրյանի ով էլ գաբնագրվի, ասենք ոսկի անփորձանք այդ տան մեջ ապրի։ Լավ ապրելու համար դրա աշխատից փող ունենաս, որ կրանաս կունդանիկին ու երեխին պահես, դա կենի լավ։ Եթե չաշխատող եղար, ոչ մի բանը լավ չէնի, այն չեմ բերել քեզ Պարտաստան սենարեսիկի։ Աչքի առաջ անգամ ժամերի ընթացքում իշխանաձորում բան է փոխվում, մի նոր բան է ավելանում, կառուցվող պատերն են վերխոյանում, շուրջ բոլորը ակտիվ շինարական աղմուկ է, ակամայից հպարտություն ու ուրախություն է ապրում, վստահորեն ասել կարող ենք, իշխանաձորն արդեն շեն է։